Հպարտեք որ Նիկոլ Փաշինյանի թիմակիցն եք։ Շնորհակալություն։ Ասում պատասխանելու եք իմ հարցին։ Դուք հպարտեք որ նրա թիմակիցն եք։ Իմ ավտոբողերը հանձնել Հպարտեք որ Նիկոլ Փաշինյանը քաղաքական ղեկավարը։ Ու դուք հիմա ժպտում եք։ Ու դուք ժպտում եք հիմա նրա թիմակիցը լինելով։ Հպարտեք, այո, հպարտեք որ նա հանձնել փողերը։ Հպարտեք որ նա հանձնել փողերը։ Ես չեմ պատասխանել։ Հպարտեք որ նա չի կարողանում։ Ես չեմ պատասխանել։ Գիտեք, ինքը կարողանում է քաղաքացիների շրջանում քայլել։ Դու հանգիստ ես։ Այդ դուք օրինակ չեք կարողանում հարցազրույց վերցնել։ Պատգամավորները չեն տալիս ձեզ հարցազրույց։ Ոչ, այդ ճիշտ այդ բոլոր ձեր հարցերին մենք պատասխանենք։ Ոչ, պատգամավորները մի կերպ թող դիմանան իմ հարցերին։ Մենք որ մի կերպ դիմանում ենք ձեր բաղացումը, մի կերպ դիմանան մենք հարցերին, պարոն Սիմոնյան։ Շատ դուք հպարտ եք որ Նիկոլ Փաշինյանը հանձնել է հողերը։ Այո, հպարտ եք։ Շատ լավ։ Իսկ ինչ կա ուրախանալու։ Դուք լավ լրագրող եք։ Ձեզ լավ լրագրող եք համարում։ Շատ ես տարվա լավագույն լրագրող եմ ճանաչում։ Որտեղ եք ճանաչվել։ Հայաստանի մասշտաբով։ Ով է ճանաչել ձեզ տարվա լավագույն լրագրող։ Դուք չեք ճանաչել բարեբախտ։ Դե բնականաբար։ Դուք ձերոնցով հավաքվել ճանաչել եք։ Չէ, դուք ձերոնցով Հավաքվեցիք ճանաչեցիք։ Իսկ ինչ նվեր ստացաք։ Պարոն Սիմոնյան, ասեք լսում եմ։ Քանի որ ասում եք վարչապետին մոտենում են եւ այլն, պատերազմից հետո մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ուր որ գնում է, շատ թիկնապահներով է։ Իհարկե, միանշան։ Այնքան անգամ որ թիկնապահներն են վազում իր հետևից։ Դա միայն Կիմ Չեն Ընի հետևից են թիկնապահները։ Ինձ դուրս չի գալիս ձեր ձևակերպումը, որովհետև դուք դրա մեջ էմոցիա եք դնում եւ ձեր վերաբերմունքն եք դնում, դա արհեստավարժ գործունեություն չի։ Մենք եթե տեղյակ չեք, մենք պատերազմական վիճակում ենք եւ պետք է հասկանալի լինել, որ երկրի ղեկավարը, ինչպես նաեւ այն դեպքերից հետո, որոնք տեղի ունեցան այս դահլիճում, որտեղ որ ազգային ժողովի նախագահին քիչ էր մնում սպանեին եւ այլն։ Եվ վերջո ես կարող եմ մի այլ հարց տամ։ Լավ, ինքը հələ երկրի ղեկավարը հասկանալի է, որովհետեւ երկրի ղեկավարները բոլոր տեղերում միշտ պաշտպանված են։ Կարելի է վերջացնեմ։ Իսկ ինչի է ընդդիմության տեխնացուն տիկնապահներով շրջում։ Այդ հարցին պատասխանեք։ Դե իրան հարցրեք, ասեք իսկ ինչի է, այժմ չեմ պատասխանել։ Ես հարցրեցի, ինչ որ բան ինքնահաստատվելու խնդիր ունեմ։ Չէ, ես ոչ մեկին ոչ մի բան պարտավոր չեմ։ Ես ոչ մեկին ոչ մի բան պարտավոր չեմ։ Ես դու լավ լրագրող ես, մենակ քո շրջապատում լավ լրագրող չես։ Հա, ասեք։ Դե եկեք կանգնենք խոսենք, էլի։ Նիկոլ Փաշինյանը լավ լրագրող է։ Բայց դուք խանգարում եք։ Նիկոլ Փաշինյանը լավ Խանգարում եք։ Հիմա ինչ ինքնահաստատվելու խնդիր ունես։ Փաշինյանը լավ լրագրող է։ Մի խանգարի։ Հարցում եմ Փաշինյանը լավ Մի խանգարի մենք լրագրողներին հարցերին։ Ես եմ լրագրող, Փաշինյանը լավ լրագրող չէ։ Դու վաղուց, երբ որ դու սկսեցիր քո անձնական էջով վիրավորել տարբեր մարդկանց։ Այդ պահից սկսած, երբ որ դու սկսեցիր քեզ այսպես պահել։ Եվ ես կարողա շատ վախնել։ Ես ոչ մեկին ոչ մի բան չեմ հասկանում։ Փորձիր զբաղվել լրագրությամբ։ Ասեք լսում եմ։ Հայրենիքի պաշտպանելով։ Կամերան շուրտուր ինքդ քեզ հարցեր տար։ Լինում է որ շոր ես տալիս։ Իսկ լինում է որ հայլու դեմը կանգնում ես ինքդ քեզնից հարցազրույց։ Ես եմ որոշում ինչի ժամանակ։ Մեկ հեռախոսս են շուրտուր հայլու առաջ ու ինքդ քեզ հարցից բան։ Փաշինյանը վախենում է ժողովրդից։ Փաշինյանը վախենում է ժողովրդից։ Չէ, իհարկե չէ, ինչի՞ պետք է վախենա։ Ես ասացի Հայաստանի ժողովուրդ, ուրեմն ներողություն եմ խնդրում։ Մտել են մարդկանց տուն, մտել են վարչապետի տուն։ Այդ օրը ազգային ժողովի նախագահին բաց են թողել, միայն այն գիտակցությամբ ասել են մեռել է, մահացել է։ Ու դուք հիմա հարց եք տալիս, ինչի է իրավիճակում, եւ որ նման ընդամենը օրեր առաջ դեպք կա տեղի ունեցել, երկրի ղեկավարը թիկնապահով է մանգալ, իսկ երկրի ղեկավարները միջև է թիկնապահով։ Հա, իմիջիայլոց News.am-ներ, եթե չեմ սխալվում, լուսանկար տեղադրել քաղաքացիական պայմանագիր կուսակցության շենքի վերևը, որ բաներն էր, ինչևից է տեղադրվել էր, որ բաներն էին կանգնած այդ դիպուկահար շնորհակալություն, դες մի օգուտ եղավ։ Դիպուկահարներն էին Անը միշտ էլ եղել են բոլոր նախագահների, բոլոր ղեկավարների հետ կապված։ Հիմա դուք փորձում եք այդ վախենում է ժողովրդից, ոչ, ժողովրդից չի վախենում, որովհետև ժողովուրդը ընտրել է իրեն եւ այսօր Նիկոլ Փաշինյանն ունի ավելի շատ աջակիցներ, քան դուք պատկերացնում եք։ Այո։ Իմ անվտանգությունը
որովհետև իմ հետ կապված, այո, երբեք պատերազմ չի եղել, երբեք ազգային ժողովի նախագահին չեն ուզեցել սպանեն, երբեք շատ ու շատ բաներ չեն եղել, իսկ լրատվամիջոցները երբեք այսպիսի միակողմ չեն եղել։ Ինչու՞ չասեմ։ Դուք պատգամավոր ես լրագրող եմ, բայց ես ոտ բան չեմ ասում։ Իսկ ինչի ներողություն։ Ես ներողություն եմ խնդրում։ Իսկ դուք կարող եք ասեք իշխանությունը, ես չեմ կարող ասել լրագրողները, այդ ո՞նց է տենց ստացվում։ Չէ, չեք կարող ասել։ Ինչի՞ չեմ կարող։ Ինչի՞։ Այսինքն ես իրավունքներ չունեմ։ Չէ, ունեք։ Այսինքն ես իրավունք չունեմ։ Լրագրողին թիրախավորել, պարոն Սիմոնյան։ Կարող եք ինձ թիրախավորել, ես չեմ կարող ձեզ օրինակ բերել։ Ինչ է նշանակում։ Ներողություն եմ խնդրում, եթե դուք ասում եք, որ ես իշխանություն եմ ու ինչ որ ձևով ինձ թիրախավորում եք, ինչպես դուք ինքներդ ձևակերպումը տվեցիք։ Այսինքն դուք ընդունում եք, որ դուք ինձ հիմա թիրախավորում եք։ Դուք ընդունում եք, կարիք չունեք, դուք իշխանություն եք։ Ես ասում եմ, իսկ լրագրողները ինչի չեն ամբողջ իրականությունը ցույց տալիս եւ ամբողջ այն մանիպուլյացիաները, որոնք որ արվում են նաև ձեր լրատվամիջոցների միջոցով, այդ ամեն ինչի չեք անում։ Իմ հարցը վերաբերում էր թիկնապահներով շրջանը։ Քանի անգամ պատասխանեցի։ Տեսեք, բոլոր երկրների ղեկավարները ունեն թիկնապահներ։ Բոլոր, ինչպես նաև պատերազմող երկրների ղեկավարները ունենում են ավելի ուժեղացված պաշտպանություն։ Ինչպես նաև այն դեպքում, երբ որ արյունահեղության մասին է խոսում ընդդիմության լիդերը, լրիվ նորմալ է, երբ որ ազգային ժողովի նախագահին փորձում են սպանեն, մտնում են վարչապետի առանձնատուն, թալանում են թիկնապահներ ունենալ եւ փորձել դրանից սարքել, որ հեսա տեսնենք ընտրություն կլինի, հեսա կտեսնենք ժողովրդի աջակցությունը վարչապետին եւ կգնահատեք։ Մնացած արդեն ձեր կարծիքը, իմ կարծիքը, վահի կողքից գորգռոցներն են մեջ են գնելու, էտա։ Ուրիշ ոչինչ չի կարող։ Երբեք չէի նկատել։ Այո, պետք է իմ հետ լինի ինքը Այսինքն դուք ներսում եք շենքի խնդիրը։ Ուրեմն, որովհետև այս շենք նույնպես ներխուժել են մարդիկ եւ դուք դա լուսաբանել եք եւ տեսել եք թե ինչ են արել, ոնց են ջարդուխուրդ արել մարդկանց սենյակները, падգամավորների սենյակները, ոնց են գողություն արել եւ այլն։ Ես պատասխանեցի ձեր հարցին ինչի համար։ Ինչու՞ չքննարկվեց ձեր թիմի ներսից այլ անձի ընտրելու, ոչ թե ընդդիմության իշխանությունը տալու, այլ ժամանակավոր կառավարում օրինակ թիմից Որովհետև Արարատ Միրզոյանի ոչ մի տարբերակ չի քննարկվել, որովհետև Հայաստանի Հանրապետության ժողովուրդը քվեարկել է եւ իր ձայնը տվել է Նիկոլ Փաշինյան վարչապետին։ Եվ ազգային ժողովում այսօր իմ քայլը խմբակցությունը պատվիրակվել է Նիկոլ Փաշինյանին վարչապետ ընտրելու համար եւ այլ տարբերակներ առաջ բերելը ճիշտ չի եւ հղի է տարբեր զարգացումներով եւ անընդունելի։ Նման տարբեր չի շփվում լրագրողների հետ, այսօր էլ քվեարկության ժամանակ ոչ մի հարցի չի։ Ես չեմ կարող դա։ Ես տեսեք անընդհատ պատասխանում եմ, ինչ անեմ։ Բայց Միրզոյանը հաճախ շփվում է լրագրողների հետ, երբ առիթ լինում է, հիմա չի շփվում եւ ոչ մի հարցի չի։ Դե միգուցե առողջական պատճառներ կա, որտեղ դուք գիտեք IT հետ կապված խնդիր կա եւ երկար խոսել է, միգուցե իրան հարմար չի, չեմ կարող ասել։ Չէ, իրա որոշումն է, ես ոնց պատասխանեմ ինչ-որ։ Ես էլ չէի երկար ժամանակ չէի պատասխանում հարցերին, այսօր մեր գործընկերը չնայած ասում որ ինձ թիրախորել է, բայց ինքը ասեց եկեք պատասխան, ես եկա պատասխանելու եւ պատասխանեցի հարցերը։ Այլ տարբերակ չի քննարկում։ Գիտեի, կարդացել էի։ Վարչապետի տեխնացու չի քննարկում քաղաքական մեծամասնությունը, այսպես իրական։ Ուրեմն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իմ քայլը դաշինքը ունի մի վարչապետի տեխնացու, դա Նիկոլ Փաշինյանն։ Ներեցեք, մի վերջին հարց։ Արդյոք պարոն Սիմոնյան, սա չի նմանվում եւ հիշեցնում այն իրավիճակը, երբ օրինակ 2018-ին ՀՀԿ-ականները միաբերան բոլորից պնդում էին, թե Սերժ Սարգսյանն անփոխարինելի է, ինքը պետք է լինի վարչապետի տեխնացու։ Չէ, այտենց բան չկա, որովհետեւ իմ քայլականները նախ սկսենք նրանից, որ ձեր բերած օրինակը տեղին չէ, որտեղ հանրապետականները նույնիսկ այդ ժամանակ ընտրված չէին, իրանք ընտրվել էին այդ իրանց ասած կեղծված ընտրություններով, գազելներով եւ այլ։ Ինչ վերաբերում մնացածին, բոլորի համար ակնհայտ է, որ քաղաքացիների գերակշիռ մեծամասնությունը 90 եւ 9%-ը քվեարկել են իմ քայլը դաշինքին, նաեւ ոչ միայն նաեւ, այլ հիմնականում վարչապետ Փաշինյանի տեխնացիայով եւ բարոյական չեմ համարում, երբ որ որևիցե մեկը համարում է, որ պետք է բան փոխվի եւ ինքը շարունակում է այդ գործընթացը ինչ որ ձևով առաջ տանել, ինչ որ այլ կարծիքներ։ Այսինքն եթե դու համարում ես, որ վերջ, դու պետք է ինքդ քո համար որոշում կայացնես։ Եթե դու չես կայացնում որոշումը, դու ինքդ քեզ խաբում ես։
Հիմա այսքան շատերը падգամավոր են դարձել օրինակ Փաշինյանի հեղինակության հաշվին ու նաև խմբակցությունից դուրս եկած, բայց մանդատը չդրած падգամավորներին ինչպես է վերաբերվում։ Ես օրինակ Թագուհին Թովմասյան իմ լավ ընկերն է, իմ գործընկերն է, ես իրան շատ վաղուց եմ ճանաչում, շատ դրական եմ վերաբերվում։ Մնացած երկու падգամավորի հետ, որ դուրս են եկել, այդքան մտերիմ հարաբերություններ չեմ ունեցել եւ հիմա ցանկություն չունեմ ավելի մոտ հարաբերություններ ունենալ, որովհետեւ ես իրենց փոխարեն նաեւ մանդատս վայր կդնեի, որովհետեւ երբ որ այդ տեխնատուներից մեկը հայտարարում է, որ գնում է եւ ասում է, որ ինքը իր գործունեությունը ծառայեցնելու Արցախի, Հայաստանի Հանրապետության եւ հետ ես նայում տեսնում ես, որ ինքը 2.5 տարվա ընթացքում 0 ելույթ է ունեցել եւ 0 հարց է տվել եւ իր գործունեությունը քննարկում ես, ես դա նորմալ չեմ համարում։ Եթե ես նման որոշում կայացնեի այդ փուլում, ես միանշանակ նաեւ կհրաժարվեի մանդատից։ Բայց ձեր թիմի շատերն են 0 ելույթ գործողություններից դժգոհ եք, երեք Հայկ Սարգսյանն ամենից ասեց ոստիկանությունը լավ չի աշխատում, մյուս падգամավորը Ես ձեզ ասեմ, հասկացա հարցը։ Ես հասկացա ձեր հարցը, ես կարող եմ ասել, որ ես շնորհակալ եմ համ ոստիկանության աշխատանքի համար, համ նաև պետք է պարտադիր նշեմ, այսօր շատ եմ փորձում այդ հարցը շահարկել, ես կարող եմ ասել, որ մեր զինված ուժերի հետ կապված ես նույնպես գտնում եմ, որ իրենց ուղղությամբ ասված յուրաքանչյուր բառ պետք է շատ զգուշ լինի եւ իրենց մեղադրանքներ ներկայացնելը անարդար գործընթաց է, որին ես դեմ եմ ու չի կարելի նման բան անել։ Իսկ ոստիկանության աշխատանքը ես գնահատում եմ բավարար ստեղծված իրավիճակի, ես շնորհակալություն եմ հայտնում, որ այս իրավիճակում իրանք կարողանում են իրենց մասնագիտական պարտականությունները կատարել։ Վահե Ղազարյանը հրաժարականի դիմում չի գրել կառավարության Ես կարող եմ ասել, որ դա հերթական սուտ տեղեկությունն է, որը եղել է մամուլում եւ ուզում եմ տեսեք մենք վիճում ենք լրագրողների հետ, նաեւ հաճախ խոսում ենք լրագրողների մասին, ենք խոսում քաղաքական գործիչների հետ կապված, խոսում ենք, ես ուզում եմ ասեմ, որ մենք շատ կարևոր անելիք ունենք, որպեսզի այդ դաշտը վերականգնենք, դաշտը ինչի նկատի ունեմ, այդ հարգանքի եւ ընդհանուր աշխատելու ոճը պետքա վերականգնենք, որովհետև ես եմ ձեզ հարցնում, որովհետև այսքան падգամավորներն են թիրախավորում լրագրողներին գիտեք ինչ, հաճախ դա երկկողմ է տեղի ունենում, որովհետև տեսեք, մենք հիմա ունենք ստեղ մեր ընկերոջը, որ կանգնած փորձում է անդադ բղավելով ինչ որ հարցեր տալ, բայց ինքը իրեն թույլ է տալիս իր անձնական էջում վիրավորանքներ հնչեցնել падգամավորների հասցեին։ Բնական է, որ նրանք կարդալուց հետո դու падգամավոր չես, որ էթիկայի հանձնաժողով դիմում ես։ Ու մարդիկ, որ դիմում են, ու մարդիկ, որ վերաբերմունք են ցուցաբերում, դա հասկանալի է, որտեղ լրագրողներ, օրինակ ես մի գրառում կար, որ իմ համար շատ ցավալի էր, երբ որ մի հատ օկտատեր վիրավորական բաներ մտել ու ստեղ ներկա մեր լրագրողներից նաև մերին ինչու ոչ մտել է դրա տակ այդ բանը զարգացրել են պետքա մենք երկկողմ երկստեք հասկանանք որ չի կարելի մենք պետքա ընկերություն անենք եւ իրար հետ աշխատենք այսինքն դուք անեք ձեր դուք ձեր աշխատանքը անեք եւ մենք մեր աշխատանքը անենք ես տեսակ ինչ որ ժամանակահատված հարցազրույցներից հրաժարվեցի որովհետեւ կարծում էի որ դա ճիշտ չի հիմա ես նորից հարցազրույցում իմ քայլը խմբակցության ներկայացուցիչները խտրականություն են դնում դե մի պարտադիր տեսեք ես նոր քիչ առաջ ձեր գործընկերներից մեկին հրաժարվեցի հարցազրույց տալ 168 ժամի լրագրողին որովհետեւ տեսնում եմ, որ ամենաանձնական ձևով թիրախավորում է գնում, անձնական, չեմ խոսում պրով, ես հասկանում եմ, որ ինչ որ իմ կարգավիճակի բերումով բնական է իմ մասին պետք է շատ գրվի, թիրախավորվեմ, այո, այդ եմ, ես եմ դա ասում, հասկանում եմ, բայց երբ որ դա վերածվում է անձնական հետապնդման, ես ինձ ընդամենը միակ բանը, որ ես կարող եմ ինձ թույլ տալ, իրավունք եմ վերապահում, ուղղակի զերծ մնամ այդ խոսակցության մեջ մտնել ու մեղադրել падգամավորին, որ ինքը նույնպես հետ քայլ է անում, երբ որ օրինակ ձեր կայքը, News.am կայքը շատ հետաքրքիր վերնագրեր է դնում, որոնք որ իրենց մեջ մանիպուլատիվ բաներ են։ Հիմա այդքանը չեմ հիշի ձեզ։ Հիմա օրինակ բերեմ, օրինակ մի երևույթ կար, որը որ հայտարարել էր, բաներ արել, որոշել էր, որ ինքը պետքա իմ հետ կապված հայտարարություն անի, որը որ բռնության կբերի իմ նկատմամբ, եւ ձեր կայքը դա տեղադրել էր եւ դա տարածում էր։ Մի խոսքով շատ հարցեր կան, որոնք որ մենք իրար մեջ պետք է հասկանանք, որպեսզի դուք կարողանաք ձեր աշխատանքը կատարենք, մենք կարողանանք մեր աշխատանքը կատարենք եւ նման
բանավեճի եւ նման վարվելակերպի ականատես չլինեք։ Կարող եմ մի հարց տալ հանգիստ տոնով։ Նիկոլ Փաշինյանն էլ բազմաթիվ մանիպուլյատիվ հայտարարություններ անում։ Նիկոլ Փաշինյանն էլ մանիպուլյատիվ հայտարարություններ անում։ Կայքում վերնագրեր դնում, որոնց չէին ապացուցում։ Դուք արդեն տալիս եք երկար ժամանակ։ Չէ, ես ձեզ չեմ տալի, հենց տալիս եմ մեր գործ ընկերոջը։ Լավ է, կարա, դուք մեկը ինչ ուզում գրում եք, չէ։ Եթե մենք նույնիսկ հարցազրույց չենք տալի, հնարում գրում եք։ Հետո ասում եք, բայց դուք 10 տարի հնարեցիք Սաշիկի ես 10 տարի տես բան չեմ։ Դուք հնարում գրում եք, դրա համար էլ հարգանքը լրագրողների նկատմամբ, դուք խոսում եք բանի հետ կապված падգամավորների, քաղաքական իշխանության, նաև հարգանքը վերացել է նաև լրագրողական գործի նկատմամբ։ Ես որևիցե բան ոչ մի բան չեմ, ես ձեզ չեմ տալիս, ես որևիցե մեկին չեմ բաժանել, ես ձեզ հարցազրույց չեմ տալիս։ Հիմա դուք ինչ եք, պատրաստվել եք իմ հետևից միջև սենյակ գալ։ Դե գնացեք, հեսա գալիս եմ։ Դուք գնացեք, հեսա գալիս եմ։ Դուք գնացեք, ես կգամ։ Շարժվեք։ Այսա քո կերպարը, որը էսա քո կերպարը, որը որ ցույց չի տալիս ես։ Հիմա դու կարծում ես սա նյութալոյ մարդիկ, որ կարդան ինչ են մտածելու։ Ինչ են մտածելու։ Մտածել են Վահեն էս ինչ լավ լրագրող է։ Դժվար։ Պարոն Սիմոնյան, իմ լրա ասել եմ, ես վստահ եմ, ես գիտեմ որ փոքր անձ գնա, կանգնի հայլու առաջ, ինքդ քեզնից հարցազրույց վերցա։ Վստահ եմ լավ։ Պարոն Սիմոնյան, ես իմ բոլոր թերություններով հանդերձ երկիրը չեմ ծախել։ Երկիր չեմ հանձնել, Արցախը չեմ հանձնել։ Պարոն Սիմոնյան, բոլոր քիթս մեծ է օրինակ, այդքան թերություն ունեմ։ Բացի քիթը նաև Վանի հետ կապված, խոսքիդ հետ կապված թերություններ կլինեն, բայց իմ խոսքով ես Արցախը չեմ հանձնել։ Դուք հանձնել եք, պարոն։ Ես որտեղ եմ Արցախը հանձնել, ասա։ Ձեր թիմն է հանձնել, ձեր իշխանությունը Սյունիքում թուրքը մտել դրոշ է խփում, ես չեմ արել։ Որտեղ է Սյունիքում մտել դրոշ խփում, Որոտան գյուղում, Բորիս Կապան Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի Հանրապետության տարածքում որևիցե մեկը չի մտել եւ դրոշ չի խփում։ Ձեր չսիրած Սերժ Սարգսյանի գծած քարտեզով այսօր կանգնած է Հայաստան, չէ, ես չասի որ մեղավոր է, դու նոր ասացի, որտեվ ես լրիվ ուրիշ բան եմ ասում, դու չունես այն կուլտուրան, որ երբ որ խոսում ես, դու հիմա ուզում ես ինքնաարտահայտվես, տեսախցիկը միացրել ես, դու անընդհատ ինչ որ բաներ ես լսի, դու անընդհատ, դու գիտես ինչ, ես հիմա շատ հաճույքով եմ խոսում, որովհետև այն մարդիկ, ովքեր որ էս քո ճակերտավոր նյութը նայելու են, եզրակացություն են անելու, պաթոսդ լավն է, եզրակացություն են անելու քո մասին առաջին հերթին, որովհետև դու արդեն 15 րոպե, դա իմ գործն է, այո, դա քեզ չի, ես դուրս եմ գալի մարդկանց հետ, շփվում եմ շատ լավ ամեն ինչ գիտեմ, ախրանիկ չի նախ, անվտանգության աշխատակից է, որովհետև դու նաև քո հերթին քեզ թույլ ես տալիս իբր լրագրող լինելով հանդերձ, թույլ եք տալիս, դուք լրագրող չեք, չէ, դուք լրագրող, մի քանի անգամ էլ ասա, դրանից քո խոսքը չի ավելի լավը դառնալու, ավելի լավը չի դառնալու քո խոսքը դրանից, դուք ես թույլ ես տալիս падգամավորների եւ մնացածի հանդեպ վիրավորանքներ հնչեցնել, կապ չունի, մարդկանց նկատմամբ, հայ մարդու նկատմամբ դուք ես թույլ ես տալիս նման կերպ պահես, քո անձնական էջում վիրավորանքներ գրես, ու դու համարում ես, որ դու լրագրող ես, ներիր, բայց դու լրագրող չես, դու լրագրող չես, ես եմ որոշում, գիտես ոնց եմ որոշում, կարող եմ, գիտես ոնց, այ քեզ հարցազրույց չտալով, այսօր դու լրագրող չես, որովհետև ես եմ դա ուզում։ Ես էլ եմ դա ուզում, դրա համար ստացվեց հարցազրույցը։